Ռուբեն Հասրաթյանին ընկերները, մտերիմները, ծանոթներն ու նրա աշխատանքներին ծանոթ մարդիկ մեկ բառով են բնորոշում. Բացառիկ է, նրան բնութագրում են մարդկային ու մասնագիտական բարձր գնահատականով, համարում են ճարտարապետական համայնքի լավագույններից մեկը։ Մեր ճարտարապետների միությունը շատ մեծ կորուստ կրեց, որովհետև միշտ եղել է վարչության մեջ, միշտ հասարակական շատ ակտիվ մարդ էր։ Ռուբեն Հասրաթյանը խորհրդային Հայաստանի Սովետական Միության ու նաև Եվրոպական ճարտարապետական ընտանիքի հայտնի մասնագետներից էր, իր կարևորագույն ստեղծագործությունների համար պարգևատրվել է որոշների շնորհիվ համաշխարհային ճանաչում ձեռք բերել։ Վերջվանք էր իրեն հետ հանդիպելը, իրեն հետ զրուցելը, իրեն մարդաբանական ճշմարտություն էր ընդհատ քարոզում, դրա հրաշալի մարդկային հարաբերության մեջ էր բոլոր ընկերների հետ։ Երևանի նախկին քաղաքապետ Գրիգոր Ասրաթյանի որդու մասնագիտական ունակությունները օգտակար են եղել նաև մայրաքաղաքին, նա հեղինակել է մի քանի կառույցների նախագծեր, մշակութային արձաններ ու շինություններ, պաշտպանության նախարարության վարչական համալիրը նրա վերջին նախագծերից է, եւս մեկ շինություն կբացվի շուտով նրա նախագծով, բայց առանց նրա։ Ինքը մասնագիտորեն անմնաթոր ծառայեց իր կոչումին։ Մեծ է Ռուբեն Հասրաթյանի ողջ հանրապետության գծով եւ Երևան քաղաքում իր ճաշակի, իր ձեռագրի առումով հավատարիմ մնաց անդավաճան իր մասնագիտությանը, ինչը շատ դժվար է պահել հատկապես ճարտարապետության մեջ, սկզբունքայնություն եւ հավատարմություն իր մասնագիտությանը։ Ռուբեն Հասրաթյանն աշխատել է բազմաթիվ արվեստագետների, քանդակագործների եւ նկարիչների հետ, համատեղ իրականացրել բազմաթիվ ծրագրեր Երևանում ու մարզերում։ Ընկերներն ու մտերիմները Հասրաթյանին առանձնացնում են նրա մասնագիտական ավանդի եւ մարդկային արժանիքների համար։ Ցավում ենք, որ ամեն անգամ միշտ կորցնում ենք լավագույններին։ Ռուբեն Ասրաթյանի հուղարկավորությանը ներկային Հանրապետության նախագահը, ազգային ժողովի ղեկավար կազմը, պատգամավորներ, քաղաքական ու հասարակական գործիչներ, ճարտարապետներ, արվեստագետներ հրաժեշտ էին տալիս խորհրդային միության ու անկախ Հայաստանի վաստակավոր ճարտարապետին։ Դավիթ Դավթյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։